Ին անվտանգությանը օրեցող խորացող սպառնալիքը ունեն առավելապես մեկ լուծում, դա իրավական լուծումն է։ Ընդդիմը դրվել դատախազի արժեք, որ մենք հաստագետներ իրավաբանական հանրույթը ակնկալում ենք ճգնաժամի իրավական հանգուցալուծում։ Իրավական հանգուցալուծումը բոլորս ենք հասկանում ինչն է եւ որն է, եւ հետեւաբար մենք այս պահին սպասել դատախազության գործողություններին։ Հարգելի գործընկերներ, պարոն Ղազնյանը ներկայացրեց, ուղղակի հավելում հետևյալը, որ ինքնիվս դավաճանության հետ կապված այլ փաստական տվյալների նաև վերացվել է դրան էլ հատուկ ուշադրություն կդարձվի վերջին զարգացումները կապված Սյունիքի մարզի հարակից պալասների Ադրբեջանի փոխանցման, եւ բնականաբար բոլորս դա գիտենք, որ եթե վարչապետ Նիկոլ Փաշինյանի գործունեությունը չկասեցվի, դա շարունակվելու է նաև մյուս մարզերում, որտեղ որ ինչպես պարոն Փաշինյանն էր նշում, նախկինների ժամանակ ընդունվել էր օրենք եւ սահմանների հետ կապված կար որոշակի ձևակերպումներ։ Հիմա գլխավոր դատախազը կաշ գիտակցում է դատախազության դերը եւ նշանակությունը, բնականաբար ինչպես պարոն Ղազնյան նշեց, այդ հավաստիացումից հետո էր, որ եթե պատշաճ իրավական ընթացակարգով հաստատվեն անձի մեղավորություն, ապա դատախազությունը ունի այդ վճռականությունը եւ համարձակությունը ընդհանուր միջև վարչապետի նկատմամբ նկատմամբ իրականացնելու, մենք դա լսեցինք եւ տեսնենք ինչպիսի զարգացումներ կունենան, չնայած վստահ եմ, որ մեր մասի հետ կարող է հավաքչնել շնչի, որովհետեւ մենք միշտ իրավապահ մարմիններին տեսել ենք ամեն դեպքում իշխանության ազատության կողքին, բայց ուսանք, որ այս նոր իրավիճակում դա այնպես չի լինի։ Ես այսպես այս պահից սկսած եմ մեր փաստաբան գործընկերներին ուղղակի կոչ եմ անում, այստեղից մենք գնանք միանանք հանրապետի վայրին եւ շարունակենք։ Չէ, ժամկետի հետ կապված բնականաբար։ Հարգելիներս, իհարկե ամեն ինչը կարող է ասել, բայց մենք փաստաբաններով տվել ենք հաղորդում, մենք փորձել ենք այդ հաղորդման իրավական ընթացքին հետևել։ Բնականաբար այսօր գլխավոր դատախազը ունի իրավասություն այս հարցին վերջակետ դնելու, օրինակ վարչապետին ձերբակալելու լիազորությունները կասեցնելու եւ այս հարցը փակելու, որը կլինի իրավական շարդակ ճանապարհ, եւ մեր հասարակությունը բնականաբար ընդորում լինելով օրինապահ, եթե նկատում եք, մեր քաղաքացիներ շատ օրինապահ բարեկիրք են, հրամար են այսօր հանրահավաքների մասնակցում իրար ավելորդ բանդու չեն տալիս, եւ բնականաբար իշխանությունը դրանից մեր հայրենիքների բարեկրթությունից օգտվելով բնականաբար փորձում է ավելի պնդերեսություն ցուցաբերել եւ պարտքանց փոշին հեռանալու չլսել։ Այսքանը արգելներես, մեր փաստաբաներում մենք էստեղի չարժում ենք դեպի հրապարակ։ Պարոն Վարդավանյան, դուք ասելիք չունեք։ Ուրեմն ձեզ հայտնեմ մի բան, ամենակարևորը, որպես իրավաբան, իրավաբանական գիտությունների տեխնացու, դոցենտ, այն բոլոր փաստական տվյալները, որ ներկայացվել են նախին ապային գործընկեր պարոն Զորագանի կողմից, լիովի բավարար են, որպեսզի այսօր Նիկոլ Փաշինյանին առաջադրվի մեղադրանք եւ ապա նաեւ կառավարելու։ Եվ կասեցվի նրա լիազորությունները վարչապետի պաշտոնում։ Սա կլինի դատախազության ներդրումը ապագա իրավակարգի և ուժեր պետության կայացման գործում։ Այդ հնարավորություն դատախազությունը ունի և դրա մասին ասեմ։ Մենք հիմա խորհրդակցենք Հայերենիքի փոխության շարժման մեր գործընկերների հետ և կնդում ենք որոշումը կհրապարակենք արդեն հաստատել։ Շնորհակալություն։ Ասել, այսինքն ըստ հանրավորության սկզբունքի, ոչ, բոլորը չեն միացել, բայց ազգի փաստաբաններ միացան, ես պայմանը չեմ կարող ասել, ինչ բնական, բայց եթե դեսպանը ազգի փաստաբաններ միացան։
Պարոն Զորաբյան, Ալեքսանդր Սույունյանը հայտարարությամբ էր հանդես եկել կապված Արմեն Մարտիրոսյանի գրառման հետ, որ այն հողերն է հանձնվել, որը Ադրբեջանի մասն է ասում, նա նշել էր, որ Կապանի Պերևալները նույնպես ադրբեջանական հող են։ Արդյոք Փաստաբանների պալատը վերանայելու է ձեր Փաստաբանների պալատի անդամի նման հայտարարությունը եւ միգուցե նաեւ լիցենզիա այդ ձեռքի։ Տեքստը կարդամ, որ կարծիքս կզերավորեմ, հա։